բարի երեկո Մայք, ուրախ եմ կրկին այս հանդիպման համար, եւ նախորդ շնորհակալություն հայտնեմ, անցյալ եթերից բավականին արձագանքը մեծ էր, շատ գրում էին, զանգում էին, եւ ուզում եմ օգտվելով առիթից կրկին հիշեցնեմ մեզ դիտողներին, որ մեզ հետ կարող են կապվել, հեռախոսի թիվը անընդհատ կլինի նրանց առջև, 858-653-6143, Եվ ուրեմն ժամադրությունները մենք կտանք, որովհետև մեծ սիրով, այո, եւ ամեն հանդիպում եւ խորհուրդ անհատական եմ, հաշվի առնելով նրանց ֆինանսական վիճակը, իրավիճակը, եւ ասենք որտեղ են աշխատում, ինչ են աշխատում, սա ամեն ինչի կարելի ուրեմն ճիշտ խորհուրդ տալ այս մարդկանց։ Իդեպ գիտես ասեմ մի բան, դարիներ շարունակ դու շատ successful մարդ ես, այսինքն դու հաջողությունը քո կողքով չի անցել եւ Աստծո կողմից հատուկ կարծես blessing կա, օրհնանք կա այդ հաջողությունը, որպեսզի քեզ ուղեկցի, սակայն չես մոռանում քո անձնական տվյալները եւս հիմա, գիտես, միշտ ռուսերն ասում են, «Բոգը նաձես իսամ մի պլաշայ», Աստծո վրա հույս դի, բայց ինքդ էլ ինչ-որ մի բան արա, ուրեմն մի սպասի, որ Աստված շրայլորեն քեզ ամեն ինչ կտա։ Հիմա քո պարագայում դու հասել ես, չեմ ուզում ասեմ մաքսիմումը, ուզում այդ մաքսիմումը ես ուշի երևում, միշտ տեղ կաճելու։ Ուրեմն խոսում ենք ֆինանսներից, մարդիկ շատ դրամ կորցրեցին, աշխատեցին շատերը եւս, սխալ ծախսեցին, թե ճիշտ ծախսեցին, այս մասին է մեր հաղորդումը։ Վալ Մալիկա, քեզ նորից շնորհակալություն քո ժամի համար։ Ես իրոք հարգում եմ քո տարիների գործը, եւ նրանք, ովքեր քեզ գիտեն, ես համոզված եմ, որ ուրախ են, որ դու նորից ակտիվացել ես շոյերի մեջ։ Նախ սկսեմ նրանից, որ դու նշեցիր Աստված քեզ օրհնել, այո, պիտի միշտ Աստծուն շնորհակալ լինենք։ Ինչքան Աստծուն փառք տանք եւ շնորհակալ լինենք, ես համոզված եմ Աստված ավելի օրհնելու այդ անհատին։ Իսկ ինչ վերաբերվում է հաջողությանը եւ անհաջողությանը եւ այդպիսի թեմաներ, իրոք ինտերվյուների ժամանակ ինձ այդտուղությամբ շատ են խոսում, այդպիսի հարցեր շատ եմ ստանում, ես գտնում եմ, որ հաջողությունը եւ ոչ հաջող լինելը ավելի շատ գալիս է ոչ թե բախտից, որտեւ մեր հայկական տրադիշնի մեջ շատ լսում այս ասացվածքը, մարդ պետք է բախտ ունենա։ Ես ավելի կասեի, մարդ պետքա խելք ունենա, եւ շատերը խելք ունեն, դրա երկրորդ մասնիկը դա օգտագործելն է, որտեւ կան շատ խելացի մարդիկ եւ նրանք նորից հաջողակ չեն, ինչի, որտեւ իրանց խելքը ճիշտ չեն օգտագործում, միգուցե դա կապված է աշխատասիրության հետ, միգուցե դա կապված է համբերության հետ, միգուցե դա որակի, մարդու որակի, ես կա լիդեր, կա լավ կատարող, այո, բայց ինչքան տալանտեդ խելացի մարդիկ կան, ես անձնապես աշխատելով շատ անհատների հետ, տեսնելով իրանց խելացիությունը եւ շատ անգամ ես զարմանում եմ, իրանք ինձանից ավելի խելացի են շատ հարցերում, բայց այդտեղ հարց առաջանում, ինչի իրանք չեն հաջողվում։ Եվ ինչպես կյանքում, օրինակ եթե ես հիշում եմ, փոքր ժամանակ Հայաստանում, երբ որ գնում էի դասի, իմ սիրած առարկաներից մեկը մաթեմատիկան էր, եւ իմ ուսուցչուհին միշտ ասում էր, յուրաքանչյուր խնդիր ունի իր լուծման ֆորմուլան։ Եվ ես նույն օրինակը նաև հաջողությանն եմ, այդպես եմ նայում, այսինքն հաջողությունը ունի իր ֆորմուլան, որի մեջ բաղկացած է, ինչպես նշեցի, աշխատասիրությունը, իմանալ ինչ ես կյանքում ուզում, հասկանալ ինչ ֆիլդի մեջ ես ուզում դու քո ժամը դնել, հասկանալ, որ յուրաքանչյուր հաջողություն մի օրվա մեջ չի լինում, դա տևում է տարիներ, 2 տարի, 4 տարի, 5 տարի, եւ դու այդ ընթացքում սկսում ես քո հիմքը դնել, նույնը մեր կյանքի անձնական հաջողություններն է, եւ քանի որ մեր թեման միշտ ֆինանսի մասին է, նույն պրինցիպլները նաև վերաբերվում է ֆինանսական աշխարհին։ Ուղղակի ուզում եմ մարդիկ իրոք հասկանան, որ ֆինանսական հաջողությունը կապված է քո մտածելակերպի հետ։ Եթե անգլերեն մի հատ գիրք կար, որ կարդում էի, թափիկը կոչվում է Millionaire's Mind, միլիոնատերերի մտածելակերպը, այնտեղ ես իրանց դասնել էի վերցրել, այնտեղ ասում է, անգլերեն ասեմ, փորձեմ թարգմանել,
ասումա how you do anything is how you do everything. Ինչպես մի բանն ես անում, այնպես ամեն բանն ես անում։ Հիմա եթե դու հաջողված ես քո ընդհանուր առմամբ, քո էությամբ, քո կյանքի շատ հատվածներում, այդ նույն բանը քո ֆինանսների մեջ էլ, եթե դիսցիպլինա պահես, տարիների ընթացքում դու նույնպես կհաջողվես։ Իհարկե արդեն գալիս է ինֆորմացիան ճիշտ մարդկանցից խորհուրդ եկալը եւ հուսամ այսպիսի հաղորդումը, որ ես ու դու մտածել ենք անենք, ամեն հաղորդման ընթացքում, եթե մեզ հետևում եք, անպայման բոլոր թող ծրագրերին հետևեն, ամեն հաղորդման ընթացքում դու կսովորես մի գաղտնիք, մի նորություն եւ ինչպես Մարիկան նշեց, ֆինանսը անհատական բան է եւ մենք միշտ ապոյնտմենտով ենք ավելի մանրամասի զրույցում։ Իհարկե, իհարկե, որովհետեւ յուրաքանչյուր մարդ անհատական մոտեցում ունի իր ֆինանսական աշխարհը։ Հիմա այնքան մարդ ինձ զանգահարեց, խոսեցին, գրեցին, այդ բոլոր մեսիջները չեմ կարող հիմա տեղ հասնել, որ շատ հետաքրքիր լուծումներ կար նրանց ընկալումների, գիտես, եւ ակտան բոլորը որ շատ տեղին են այս հաղորդումները։ Հիմա ինչ վերաբերվում է դրամ աշխատելու, հիմա անգլերեն կա present bar, որ այսօր օրով պետք է ապրես, եւ present նաեւ նվեր է, բայց ֆինանսական աշխարհում հնարավոր է այսօր օրով ապրել, չէ՞ որ անում են հերակա, ասենք ինչ-որ պլանավորումներ, որը կարծում եմ ոչ միշտ արդարացրել են այդ հերակա պլանավորումները, եւ այսօր օրով եթե ապրենք, չգիտեն, դրամը տնտեսենք, թե այսօր լրիվ շրայլ, շրայլ օրեն ծախսեն, չէ՞ որ շատ օգնություններ մարդիկ ստացան, սկսած unemployment-ից, վերջացրած բժշկական ֆիլդը շատ օգնություններ ստացավ, եւ այլն, եւ այլն։ Հիմա ինչ կասես այդ դրամա, ինչպես ծախսել, ինչ անել, իհարկե փոքր գումարների մասին չփոսքը, որ ազիվ կարող են հոգալ իրենց առօրյան, բայց եթե գումարները մեծ են, քո խորհուրդը ինչ, իրանք էլ հասկանան, սխալ են արել, ճիշտ են արել, որովհետև այդ օրերի եւ միջով այսօր շատ բարձրացել է ռիստեյտը։ Ինչո՞վ ես դա բացատրում եւ գնողական ուժը մարդկանց։ Այո, այո, նախ սկսեմ քո հարցման վերջի մասից։ Մարդկանց ֆինանսական վիճակները տարբեր է լինում, դա շատ ճիշտ է, մարդ կա մեծ գումար ունի, մարդ կա փոքր գումար ունի, ավելի շատ ուղղությունը պետք է դնենք կամ շեշտը պետք է դնենք ոչ թե գումարի չափսի մասին, երբ որ ես նստում եմ անհատների հետ, ես մի քանի հարցերով կարողանում եմ հասկանալ իրանց իրավիճակը, դրա համար ինչպես ես, ինչպես Մարիկան շեշտեց, անպայման դուք կապնվեք այդ համարով Մարիկայի հետ, և մենք ապոյնտմենտ կդնենք, ավելի անձնական կնստենք, կբացատրենք, բայց ոչ թե այստեղ հարցը ես ավելի ուզում եմ շեշտել, ճիշտ լուծումը գտնելու մեջ է։ Մարդ կա մեծ գումար ունի, բայց ինքը միշտ այդ գումարը վաստակում է եւ կորցնում է, եւ ընդհանուր առմամբ իր ֆինանսական աշխարհը հիմք չի ստանում, որտեւ միգուցե ինքը խնդիր ունի ծախսման մեջ, միգուցե ինքը խնդիր ունի սխալ որոշումների մեջ, միգուցե ինքը իր գումարի մեծ մասը միայն ներդրում է ավելի ռիսկային բաների մեջ եւ ամեն անգամ կորուստ է ունենում։ Մյուս դեպքում է մարդ կա շատ քիչ ունի, բայց եթե ճիշտ քայլեր է վերցնում, փոքր-փոքր դա երկար ժամանակի ընթացքում դառնում է մի հիմք եւ ինքը ավելի մեծ հաջողության կարահասնի, քան թե մյուսը, որ ավելի շատ գումար ունի։ Եվ դրա համար, երբ որ ես անհատների հետ նստում եմ, Մարիկա, անպայման ինձ իմ հարցերի մեջ ընդգրկում եմ այնպիսի հարցեր, ես ավելի շատ ուզում եմ հասկանալ, թե իրանք միջև հիմա ինչպես են վերաբերվել իրանց ֆինանսների հետ։ Եվ շատ անգամներ իրենց պատասխաններից կամ իրենց կյանքի անցած փորձառություններից ես ավելի հասկանում եմ կամ ավելի պարզ կարողանում եմ տեսնել, թե իրանց ճիշտ եւ սխալ կողմերը որոնք են, եւ ես լուծումը հենց սկսում եմ դրանից։ Եվ դրանից հետո արդեն գնում ենք անհատական, այսպես ասած, կոնսուլտացիայի, որտեղ ես իմանալով իրանց ֆինանսական չափսը, կարողանում եմ ավելի ուղղություն տալ, որտեղ գումարը դնեն, ինչպես ինվեստ անեն, ինչպիսի product-ներից օգտվեն, որ ամենաշահավետը դուսկան յուրաքանչյուր վիճակում։ Ես, Մարիկա, ես միշտ կողմ եմ եղել, որ մարդկանց ավելի հաջալերեմ կամ ուղղորդեմ, որ իրանք ավելի entrepreneur մտածելակերպ ունենան, ավելի business մտածելակերպ ունենան, որտեղ կյանքը միշտ ապացուցել է, որ այն մարդիկ, ովքեր միշտ dependent, չէ, կախվածության մեջ են,
աշխատանքից կամ government-ից, այսինքն իրանք աշխատավարձ են ստանում, նրանց option-ները ավելի քիչ են, այսինքն նրանց եկամուտի գումարը ավելի control եղած է եւ շատ դեպքերում չի բավարարում կյանքի ծախսերը, դրա համար ես միշտ քաջալերում եմ մարդկանց, որ այնպիսի մասնակցություն կամ այնպիսի գործերի մեջ մտնեն, որ կարողանան ավելի բարձր գումար վաստակել, որովհետեւ երբ որ ես ֆինանսական կոնսուլտացիա եմ անում եւ նայում եմ մարդիկ թե ինչպես են իրենց գումարը ծախսում, մանավանդ այն անհատները, ովքեր limited income ունեն, կյանքը գնալով այնքան է թանկացել, որ դու ինչքան էլ քո ծախսերը ճիշտ դասավորես կամ խնամաբար, դու միշտ հետ ես ընդունելու, դրա համար եթե տենում ես կյանքը ավելի արագ թանկանում է, քան իրենց աշխատավարձը, եւ բնականաբար մանավանդ Ամերիկայում տեսնում ենք ինչի մարդիկ այդքան կրեդիտ կարտերի վրա պարտքեր ունեն, որտեղ այդ տարբերությունը ընթաց տարիների ընթացքում կյանքը թանկանալու պատճառով ինչով է լծվում կրեդիտ քարտը օգտագործելով, եւ գալիս է մի տեղ, որ մարդիկ արդեն չեն կարողանում այդ լիմիտն էլ է սպառվում, ինչպես օգնությունները դու ասեցիր, հետո կրեդիտ քարտերի վրա են դնում, եւ գալիս է մի տեղ, որ մարդը ճարահատված կամ բանկրոպսի է դիմում կամ չի տալի է դրանք, եւ ինքը արդեն ուրիշ վնասներ է ստանում, դրա համար երբ որ դուք appointment անեք, ես ավելի մանրամասը ցույց կտամ ինչեր անեք, ինչեր չանեք եւ ինչ կետերից զգուշ մնաք, ոչ թե ես ուղղություն եմ տալի թե այդ պրոգրամների հետ, որտեղ իմ մասնագիտությունը այդ չի, բայց ես կարամ մարդու situation-ի մեջ լուծում ճարել, որտեղ շատ անգամ մարդիկ դու չես կարող մի քնքրի լուծումը տաս քո խելքով, եթե դա իմանայր արդեն լուծումը կաներ, ճիշտ է, դրա համար ամեն ինդուստրիայի մեջ պետք է դիմել մասնագետին, ուղղակի մեր հայերի մեջ այսպես մի հատ ցավոտ կոմ կա, որ թեկուս չգիտեն, իրան ամոթ են համարում հարցնելը, դա սխալ է, դա սխալ է, եթե դու մի բանի մեջ ձախողում ես ունենում կամ անթատ ընկնում ես պրոբլեմի մեջ, շատ ճիշտ բան է դիմել ճիշտ մասնագետին։ Հատկապես խոսեցին կրեդիտ քարտերի ծախսելուց։ Այո։ Հիմա շատերը նստած են կրեդիտ քարտերի վրա, որտեղ ինքան չի բավարարում մարդու եկամուտը։ Բայց դա էլ է լիմիտ, չէ՞։ Միտեղ է գալու, որ սպառվելու է։ Եվ գիտես ինչի՞, ավելի շուտ է սպառվում, որովհետեւ մարդիկ բիլը գալիս է, չէ՞, նվերջի բանկի կողմից այդ դրամը։ Բիլը գալիս է, մինիմում payment հասկացողություն գոյություն է, նրանք վճարում են մինիմումը։ Այո։ Իսկ դա ուր է բերում, ինչպես ասում են, պարսկերի կուտակում ջել բար, հասկանում ես, հիմա ես շատ մարդի գիտեմ, որ նստած են հատկապես մինիմում payment-ի վրա, որ լսում է ուտենց իրավիճակի մեջ, հա, զանգահարեք, appointment դրեք, կգան կնստենք, եւ ես համոզված եմ, որ յուրաքանչյուր appointment-ից այսքան տարիներ ես մարդկանց հետ թե անհատական, թե եկել են օֆիս, թե իրանց տուն եմ գնացել, այսքան ժամանակ չի եղել դեպք, շատ հազվագույն բնական է կլինի, բայց մոտ 10,000-ից ավել ես appointment եմ արել ին 19 տարիների ընթացքում, թեկուզ մարդ եթե մի սերվիսից ինչ առաջարկել եմ չի օգտվել, բայց միշտ վերջում ասել է, գիտես ինչ, ես շատ ուրախ եմ, որ մենք հանդիպեցինք, որտեղ այնպես բաներ սովորեցի, որ իմ կյանքում հետագայում պետք է գալու, թող օգտվեն, կոնսուլտացիան անվճար է, եւ ես համոզված եմ, որ մենք մեկի տունել appointment-ի գնանք, բացի լավ ինֆորմացիա ստանալուց ֆինանսների մասին, շատ լավ ժամանակ կունենանք։ Այո, իհարկե, եւ գիտես, այս մասին է մեր հաղորդումը, որպեսզի կարողանանք օգտակար լինենք, հատկապես տոնական օրերին։ Այո։ Հարգեք մեր ժամը, սիրելի մեզ դիտորդներ, որովհետեւ մենք էլ կարող ենք քաղաքից բացակայել մի քանի օրով, սակայն եկել ենք տեսակլությունների, որպեսզի կարողանանք ձեզ օգտակար լինենք, որովհետեւ այս օրերին կարող ձեր ժամերը ավելի շատ կարողանանք տրամադրել եւ հանդիպենք որոշ ձեզ խորհուրդներ տալու համար։ Եվ կրկին կարող ենք նշել մեր հեռախոսի տիպը, եթերում է 853-61-43, ձեզ հետ էր Մարիկ Ավետիսյանը եւ ֆինանսական մագնատ Մայիս Կարիբյանը, այո,
Եվ շնորհակալություն եմ ուզում հայտնել մայր, եւ ի դեպ գիտես ինչ, մնակ ռիլիստեյտը միգուցե այս հարցին է պատասխանել եւ պատասխանենք ավարտին։ Ռիլիստեյտը արդեն շատ եմ բարձրացել։ Այո։ Ինքս զբաղվում եմ ռիլիստեյտով, գիտես։ Եվ անկախ իսկ լոների տոկոսներից, որոնք աճել են արդեն, չի ֆինանս չի լինում անել, բայց դեռ մարդիկ օգտվում են այդ լոներից, թեպետ տարիներ առաջ այդ նույն տոկոսները կային։ Այո, այո, 2007-ին։ Այո, կային։ 2009-ին։ Այո, այո։ Cycle-ը, եթե նկատել են, որ նրանք ովքեր հետևում են, ամեն 10 տարին մեկ cycle-ը կրկնվում է, այսինքն տանգները բարձրանում են, հետո իջնում են, նորից կրկնվում է։ Ուղղակի այս վերջի անգամ 2008-թվին, 2007-թվին, որ եղավ, եւ եթե հաշվենք, արդեն մոտավորապես 14-15 տարի, այսինքն իր մշտական ֆորմուլայից դուրս է եկել։ Երկարել է։ Իմ կարծիքով շատ շուտ ժամանակներս real estate-ի մեջ փոփոխություն է լինելու։ Իհարկե գները ընկնելու են, դա իմ կարծիքն է։ Մարդիկ կարող է համաձայնվեն, մարդիկ չէ։ Բայց միևնույն ժամանակ, քանի որ այդ թեման վերեցի, շատ մարդիկ ունեն real estate-ներ։ Եվ իմ մասնագիտության ճյուղերից մեկը, երկրորդ օֆիսը, որ real estate-ով եմ զբաղվում, ես միշտ մարդկանց ասում եմ, ինչպես պատրաստվեն այս գալիք սուրպրայզ իրավիճակներին, որտեղ ամեն մի քո քայլը, քո նաև քո real estate investment-ի մեջ կարա մեծ դրական եւ բացասական հետևանք թողի, եթե դու ճիշտ ժամանակին եւ ճիշտ քայլ չանես։ Եվ երբ որ իրանք appointment-ները դնեն, դրա մասին ով հարցնի, ավելի մանրամասնելի կխոսեն, բայց կարծում եմ քո հարցը պատասխանեմ, ինձ իմ կարծիքով real estate-ը իշնելու է։ Տեսնենք։ You never know։ Տեսնենք ինչ է կյանքը մեզ նորից մատուցելու։ Covid-ից հետո ոչ մի բան գարանտի չի։ Իհարկե, գիտեմ, բայց ուղղակի ինչով ես դու բացատրում, որ այդքան մեծ քանակությամբ ում վաճառվեց եւ մարդիկ չէին հասցնում։ Մի քանի պատճառներ կա, մի քանի պատճառներ կա։ Գիտես, վերջի տարիները, երբ որ վերցնում ես 5 տարին, 7 տարին վերջին, էկոնոմիկան աճեր ունենում։ Բնականաբար, եթե էկոնոմիկան աճեր ունենում, մարդիկ գումար են սարքում։ Եվ երբ որ մարդիկ գումար են սարքում, ամենամեծ ներդրումը ֆինանսապես, որ քանի որ մեծ պրոֆիտ, մեծ շահ է բերում, դա real estate-ն է։ Դրա համար մարդիկ միշտ real estate-ին գնելով, դա պատճառներից հիմնական կետն է, որ այնքան real estate-ի առևտուրը եղել, որ բնականաբար կամ, չգիտեմ, արհեստական ասեմ, real estate-ի գինը ահռելի ձև բարձրացել է, բայց դրան սահման գոյություն ունի, եւ իմ կարծիքով ասում եմ նորից, real estate-ը crash-ը լինելու։ Ես կարծում եմ մյուս 12 ամսվա ընթացքում մի բան փոփոխություն լինելու է։ Եգիտություն ձեզ, սիրելի մեզ դիտորդներ, զանգարեք 883-41-43։ Ձեզ հետ է Մարիկ Ավետիսյանը և Մայիս Մայք Կարիբյանը։